Ներեցեք, ես տեղեկացա, որ ձեր տունը հիմա խուզարկում են։ Ոնց, առանձին։ Ինչ եք անում այնտեղ։ Առանձին։ Դե խուզարկություն չի։ Չէ, հիմա ձեր խնդիրը, ներեցեք, ձեր խնդիրը որ միասին որն է, ինքը կգա, բայց ձեր մեքենայով չի գալու։ Բայց մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, ես մի բան ասեմ։ Առանց, մենք պայմանավորվել ենք, որ առանձին խուզարկություն Ներեցեք, չի դուք լինի։ իրավունք չունեք սահմանափակեք նրա Մենք պայմանավորվել ենք, որ առանց ինձ խուզարկություն չի լինելու մեր տանը։ Քննչական գործողություններ մի բան։ Ո՞վ է խանգարում, դուք սկսել եք ձեր, ներեցեք, դուք ձեր Մենք չենք քննչական կարող համազգեստով։ գործողությունը չեք սկսել։ Չէ, չնստեք մեքենան։ Մի վայրկյան, ես հիմա ազատություն ես հիմա ոտքով մեր կողքի շենքում ենք։ Եկեք բան չանենք, տղեկ, նորմալ դուք ձեր աշխատանքը Իրանք հիմա ուզում են, այսինքն մեքենան նստացնեն, Մենք զրկեն ոտքով ազատությունից։ կշարժվենք։ Ինչ խնդիր։ Իրենց խնդիրը դա է, զրկել Մեքենան նստեն, մենք ազատությունից։ ուղեկցենք, Իրենց կարա՞ք նպատակը դա է։ Ուղեկցելու խնդիր չկա։ Այո, Չէ, այս միասին պահին իմաստ չկա։ Իրենց Այս պահին խնդիրը հավաստիացնում եմ, ազատությունից ձեզ իմաստ զրկելն չկա։ է։ Այս կողքի շենքում մենք կտեղափոխվենք։ Գիտեմ, գիտեմ, մի Ինչու րոպե։ ոտքով կգնանք, մի րոպե ուր տանեք։ Ոչ մի խնդիր չկա։ Խնդրում եմ նստեք մեքենան։ Հա, բայց ինչ Բայց չի համար նստել։ Ներեցեք, դուք Քննչականի ով եք, տղաների հետ դուք ով եք, որ կտեղափոխվենք։ ուզում եք, որ Մենք նստեն ձեր քննչականի տղաների մեքենան։ հետ Դուք ով եք։ Դուք ով եք, որ քաղաքացուն ասում եք նստեք մեր մեքենան։ Ներեցեք, դուք ով եք։ Դուք ով եք, որը պահանջում եք։ Դուք ով եք, որ պահանջում Մենք եք։ քննչականի տղեքին ասեցի, որ մենք իրար հետ քայլելով կգնանք, սա կողքի շենքն է։ Եկեք, եկեք լարվածություն ավելնոր չառաջացնենք, մանավանդ լրագրողներին ես պետք է ժամը 12-ին բրիֆինգ տայ։ Հիմա բրիֆինգով կշարունակենք մեր ընթացքը։ Դուք գնացեք բակ, տեղը գիտեք, ենթադրում եմ։ Մի հատ նկարեք այս մեքենան եւ այս անձանց, ովքեր որ ուզում են ուղղորդել պարոն Թևանյանին այս մեքենայի մեջ։ Այս կողքի շենքը։ Խնդրում եմ, ինձ մի հպվեք։ Ներկայացա հարգելի աշխատակից, ինչ եք ասում, ձեզ հետ կա, եթե Ես ուզում եմ հասկանամ, ինչ բանով է, էլի, ինչ հիմքով է, որ դուք ուզում եք անպայման ինձ մեքենայով ուղեկցել։ Ո՞րն է հիմքը։ Ներեցեք, դուք ինչի եք հպվում պարոն Թևանյանին։ Դուք ինչ Մի հատ բան իրավունքով եք կպնում պարոն Ո՞րն է Թևանյանին։ խնդիրը, որ դուք ուզում եք, որ մեքենայով տեղափոխվեք։ Դե Այսինքն քննիչների պայմանավորվեցինք, որ պարոն քննիչ, ինքը համաձայն է ոտքով գնալու, ոչ մի խնդիր չկա։ Այսինքն ես այդ ինչ մի խնդիր ունեմ, որ պետքա ոտքով չտեղաշարժվեմ։ Ի վերջո դուք խուզարկությունը կարող եք իրականացնել առանց պարոն Թևանյանի։ Չէ, բայց հիմա տանը մեր խուզարկությունը։ Այո, սկսել էին։ Մեքենան չի։ Բայց առանց ինձ ինչի են Անվտանգության էլի քննչական գործողություն են կատարում։ Հա, բայց Հիմա մենք սենց չի լինի, բայց մենք քայլելով մենք գնենք։ բայց Հիմա մենք մեքենան բայց մի նստեք, վայրկյան, գնում ենք։ մենք պայմանավորվեցինք, Հա, որ գնալու առանց ենք, իմ արդեն ներկայության, քննչական Բայց դուք ինչի գործողությունը եք առանց իմ ներկայության ինչի են մեր նստեք տանը խուզարկություն կատարում։ Որ ով է ասել, որ Ես դուք իրավունք ունեք մեկնաբանությունը ձեզ չեմ մարդուն տալու։ Դիմեք մեր լրատվական ծառայություն տվեք։ Ներեցեք, որ օրենքով եք Մեր քննչական գործողությանը մի խոչընդոտ։ Այսինքն դուք ինչ քննչական գործողություն Մի եք անում։ խոչընդոտեք։ Սկսել Հիմա եք, սկսել եք ձեր Մենք անելու եք, պայմանավորվեցինք, որտեղ ինչ, ուր է ձեր պայմանավորվեցինք, որ քննչական առանց իմ գործողության ներկայության, հիմքը։ առանց իմ ներկայության Պարոն Թևանյան, ձեզ որոշում չեն տվել, որ ինչ քննչական, մենք քննչական գործողությունը ձեր աշխատանք սենյակում եւ աշխատանքային վայրում Թողեք դուրս գամ, էլի ես։ ավարտել են քննչական խուզարկություն մեր տանը, բայց գործողությունը։ հիմա փաստորեն իմ բացակայությամբ Չէ, մեր տանը որոշումը ձեզ խուզարկություն չէ ներկայացվել։ եւ նաև որոշում չկա։ Այսինքն այս քննչական գործողությունը Ես չգիտեմ, ես չգիտեմ, կարող ջարդե դուռը մտել, ես չգիտեմ, տեղյակ չեմ։ Որի որոշման Ինձ համար անհասկա, մենք պայմանավորվել ենք, որ առանց ինձ մեքենան ուզում են պարոն Թևանյանին առևանգել։ Այլ ուղղությամբ տանեք։ Այո, բայց չի բացառվում։ Այո, չէ։ Ինչու՞ չեք կարող քայլել գնալ, Ես չգիտեմ, իրանցից հարցրեք։ կարգավիճակ։ Ես իրանցից հարցրել։ Ոչ մի կարգավիճակ չունի։ Ներեք, աշխատակից ձեզ քննչական Չունեն, չունեն, չունեն։ Ես խնդրում եմ պարզաբանումները դուք լրագրողներին ներկայացրեք։ Ես պարզաբանումներ Բայց ինչի եք պահանջ ներկայացնում, ինչ եք խնդրում, դուք ով եք որ խնդրեք։ Հասկացա, բայց Ներեցեք, ուզում դուք ով հասկանամ եք որ տարբերությունը, խնդրեք։ ուզում եմ հասկանամ Սա ոտքով հարցերը տեղափոխվել։ քննիչ է։ Ոտքով մենք արդեն հասած կլինեինք։ Մեքենա, խնդրում եմ։ Քանի մետր է այստեղից։ 50 մետրը մենք ավելի շուտ կհասնենք, քան ձեր մեքենայով։ Թույլ տվեք անցնենք, գնանք գործողություն։ Ասեք, իմ Խնդրում անվտանգությունը եմ, ես ապահովում մի եմ։ խոչընդոտեք քննչական գործողությանը, թույլ տվեք ոտքով Հանգիստ գնանք։ ոտքով տեղափոխվենք, ինչ խնդիր կա։ 50 մետր է այստեղից։ Թույլ տվեք, որ մենք մասնակցենք քննչական գործողությանը։ Մեզ մի խոչընդոտեք մեր տեղաշարժվելու իրավունքը։ Ձեր տեղաշարժման իրավունքը Հիմա այս պահին այս դիմակավոր մարդը խոչընդոտում է։ Ցանկանում եք ձեր բնակարանի խուզարկությանը նույնպես ներկա գտնվել։ Ոչ թե նույնպես էլ ասացի, որ առանց ինձ իմ բնակարանը չխուզարկել։ Հա, դրա համար էլ սպասում ենք, որ ձեր բնակարանը 50 մետր է ինձ տեղեկացնում են, որ մեր տանը արդեն խուզարկություն է կատարվում։ Ձեր տանը խուզարկություն չեն կատարում, քանի որ դուք պետք է մոտենաք, որ ձեր տանը Դե թույլ տվեք գնանք այնտեղ, տեսնենք ինչ է կատարվում։ Բայց ինչի մեքենան, դուք ինչ եք մեզ ապօրինի պահանջ ներկայացնում ձեր մեքենան նստելու։ Մենք իրավունք ունենք ազատորեն տեղաշարժվելու։ Թույլ տվեք մենք գնանք։ Մարդիկ մտել են մեր տուն։ Ձեր տանը մարդ կա մտել։ Չէ։ Այսինքն դուռը բացել մտել են ձեր տուն։ Չգիտենք ինչ է կատարվում։ Չունեմ, այնտեղ գնանք տեղ։ Հասկացա, թույլ տվեք գնանք, 50 մետր։ Ներեցեք, դուք ինչ եք կպնում։ Ինչ եք կպնում։ Առաջարկում եմ աշխատակիցների հետ մոտենալ ձեր բնակարանը։ Բայց ինչի նստեն ձեր հիմնավորումը տվեք։ Ես մի վայրկյան հիմնավորումը ասեք։ Հիմնավորումը ասեք ինչն է խանգարում, որ մենք ոտքով գնանք, 50 մետր։ Ուզում եք, որ ես մեքենայով տեղափոխվեմ։ Ո՞րն է տարբերությունը։ Հրատապությունը։ Եկեք ոտքով։ Ուրեմն ես ձեր հետ կարող եմ գրազ գալ, որ մենք դուք կամ մենք միասին ոտքով ավելի շուտ ենք հասնելու մեր տուն, քան մեր մեքենայով։ Վստահեցնում եմ ձեզ։ Այսինքն դուք ոտքով եք ցանկանում մոտենալ։ Այո։ Հասկանալի է։ Գնացեք։ Դե թույլ տվեք գնանք։ Շնորհակալություն ձեր աշխատանքը։ Թույլ տվեք անցնենք։ Ջան, հիմա չեմ հասկանում։ Հրավիրում ենք զբոսանքի։ Մի գոռա։